Հերթը Իրանինն է արգելի բարեկամներ։ Հաջորդը կընդունի Իրանը։ Իրանը որոշել է ընդունել հայոց ցեղասպանությունը։ Լուրեր են պատթում, որ հիմա քննարկում են ճանաչման հարցը։ Իսկ հիմա դիտենք, թե ինչ սկանդալ է դեր ունեցել ռուսաստանի ու Իրանի միջև։ Ռուս-Իրանական սկանդալ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման ֆոնին։ Իրանական ժլմները հ հրապարակել են Իրանի արտաքին գործերի նախարարը Ջավա Զարիֆի հարձազատուցի ողորմ հատվածներ Արտախոսք, որտեղ նա բողոքում է, որ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը միջամտում է ալ պետությունների հետ երկրի հարաբերություններին։ Նա կնդատում է անցած տարի սպանված գեներալ Խասեմ Սուլեյմանին այն բանի համար, որ վերջինս Մոսկվայի հետ համատեղ փորձել է սաբոտաժի ենթարկել Մինչուկային ղործարկը արևմուտքի հետ։ Սքանդալը բնակվեց Վիեննայում Իրանական միջուկային գործարքի շուրջ ապրիլին վերսկսված բանակցությունների ֆոնին։ Բանակցունները կարող են աբարտվել Իրանի դեմ աջամիջոցների վերացումը եւ Վաշինգտոնի եւ Թեհրանի մերձեցումը։ Արթյոգ Արտահոսքը պայմանավորված է Իրանով, որ Իրանը կրկին զգացել է համազերագիրը տապալելու փորձեր։ Իրանի արտաքին գործերի նախարարի 3 ժամ անց հartzazrutzi զանագրությունը հայտնվել է Իրան ինտերնացիոնալ հերրոստահալիքի խմբագրությունում այն հանգրվեց անորինակական եւ BBC པարսկական ծառայության մոտ։ Զարիֆը այդ հartzadrutyce տվել է մարտին, բայց պետք է եթեր դուրս գար այն բանից հետո, երբ նախագահ Հասան Ռուհանին կհեռանար իշխանությունից հունիսի 18-ին կայանալիք նախագահական ընտրություններից հետո։ Զարիֆի խոսքով 2015 թվականի Սուլեմանիի հետ բանակցությունները նախաձեռնել է Մոսկվան, որի նպատակն էր խափանել այդ օրերին Իրանի հետ կնկած միջուկային ցորձը։ Ռուսաստանը ցանկանում էր ոչինչածնել Իրանի արտաքին գործերի նախարարության ձերբերումները, ասում է նախարարը։ Այդ պատճառով Զարիֆը ստիփված էր դիմել կոպիթ եւ ոչ դիվանագիտական լեզվի Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ զրույցներում։ Մոսկվայի հետ հարաբերությունների եւ ատոմային գործարքի մասին խոսելիս Զարիֆը հիշեցնում է լուսանեկարը, որը արվել է Փաստաթուղթը ստորագրելուց հետո՝ Մամուլի Ազուլիսի ժամանակ։ Նկարում չկա Ռուսաստանի ներկայացուցիչը։ Իրանի եւ Արևմուտքի միջեվ հարաբերությունների կարգավորումը չի հավատացխանում Ռուսաստանի շահերի՝ այդ պատճառով Միջուկային ցորձը նրան ձեռնտու չեր, ասում է Զարիֆը։ Հատկանշական է որ արտահոսքը տեղի ունեցավ այն օրը, երբ ԱՄՆ նախագահ Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Այդ օրը Իրանում կայացրել են միջոցառումներ։ Նվիրված այդ օրը Իրանում կայացել են միջոցառումներ, նվիրված Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, որը պաշտոնական զԼՄներում անվանվել է հենց ցեղասպանություն։ Նրանից մի քանի օր առաջ Իրանի հետ սահմանակից Հայաստանի Սյունիքի մարզում միաժամանակ գտնվում էին Հայաստանի ղակա Վարչապետը, ինչպես նաև ԱՄՆ-ի դեսպանը։ Երևանն կայացավ Հայաստան-Հունաստան, Իրան-Վրաստան, Բուլղարիա-Հնդկա կողմ հանդիպումը, որտեղ քննարկվել է հյուսիս հարավ-Պարսից ծոց Սևծով Միջանցկի ղորձարքման հարցը։ Թուրքիան և Ռուսաստանը դրան փորձում են հակադրել Հայաստանի Սյունիքի մարզով անցնող ռուս-թուրքական միջանցքը։ Պարոն Պապյան, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը, ինչը հայերիս դարավոր պայքարի արդյունքն է։ Դու գտնվում եք ԱՄՆ-ում։ Ինչ մտնոլորտ է հայկական համայնքում։ Այդտեղ շփվում ենք նաև ամերիկացի պաշտոնյաների հետ։ Ինչպե՞ս է կատարվում։ Ինչ կարող եք հաղորդել։ Երկակի զգացողություն կա, մեկը բնականաբար ուրախությունն է, որովհետև սա տասնամյակների պայքարի արդյունքներ, եւ սա մեծ հնարավորություններ է բացելու պահանջատիրության համար։ Մյուս կողմից կասեի, որ կա անորոշության զգացողություն, որովհետև մարդիկ վարժվել են ցեղասպանության ճանաչման process-ին։ Հիմա կարող է փոփոխություն տեղի ունենա։ Այսինքն, ցեղասպանության ճանաչումը ԱՄՆ նախագահի մակարդակով համեմատաբար նոր փաստ է եւ նոր մտոչումներ է պահանջում անհրաժեշտ է իմի վերել ներկայ դերությունը եւ նախանշել անելիքները այս օրերին թերեւս ամենաշատ հանդիպած հարցը հետեւյալն է ի՞նչ հետևանքներ պետք է ունենա Ջո Բայդենի հայտարարությունը ոռնե լինելու հաջորդ քայլը արդյոք դա Թուրքիայի դա Իտալիա եւ փոխհատցում պահանջելն է դուք ինչ ճանապարհ տեսնում Պետք է ասել, որ այդ փոխհատուցումները տարբեր մակարդակների են։ Մեկը անհատական, ընտանեկան մակարդակն է, երբ ԱՄՆ-ի քաղաքացիները ամերիկյան դատարաններում սկսեն գործընթացներ Թուրքիայի պետության դեմ։ Որպես Օսմանյան կայսրության իրավահաջորդի՝ մյուս մակարդակում հայկական գազագերպություններն են։ Մասնավորապես եկեղեցին Հայ բարեգործական ընդհանուր միությունը, որոնք ձեփականություններ են ունեցել եւ երրորդ մարտադակը միջպետականն է։ ես տարիներ ի վեր զբաղվում եմ ԱՄՆ-ի նախին նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռով։ Ինչը կարծում եմ հնարավորություն կտա դրանք արդեն որպես ԱՄՆ պարտավորություններ առաջ մղել, բայց դա հասարակական աշխատանք է, որովհետեւ պետք է մի ամբողջ փաթեթ պատրաստել ու գնալ առաջ։ Դա լծակ է Թուրքիայի վրա։ Նրանք ովքեր ասում են, որ անհրաժեշտ է Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավել, բնականաբար ես եմ կողմնակից եմ բարելավմանը, բայց այդ բարելավումը հնարավոր է, եթե Թուրքիայի վրա ազդեցության լծակ ունես։ Եթե չունես լծակ, Թուրքիան քեզ հետ հարաբերություն չի բարելավի։ Բայդենի ճանաչումը ոչ միայն իրավական, այլև մեծ քաղաքական լծակ է։ Դա ցույց տվեց, որ ԱՄՆ-ի համար Թուրքիան այլևս չունի այն կարևորությունը, որը ունեցել է տարիներ իվեր։ Ռուս պետական հերոստահալիկները, Բայդենի Քայլը ներկայացրին Այն լուիզի ներքո, թե Միացյալ Նահանգները Թուրքիային պատժում է՝ իբր իր անկախ քաղաքականության համար միջազգային հարցերում, ինչով է պայմանավորվում նման megennabությունը։ Թուրքիայի Սիրա շահելը Ռուսաստանի Դաշնության վերջին տարիների քաղաքականությունն է։ Եթե ռուսները դա անվանում են անկախ քաղաքականություն, ամերիկացիները կոչում են դա բաղաժանական քաղաքականություն, Թուրքիերը դավաճանում են իրենց դաշնակիցներին, եւ այսօր ՆԱՏՕն համարում է Թուրքիան իրեն դաշնակից չէ։ Բայդենը իր առաջին այցը պետք է անի Միացյալ Թագավորություն, ապա գնալու է Բրյուսել՝ Եվրամիության կառույցներ։ Սրանով ծույց են տալիս իրենց առաջնահերթությունները։ Նոր անակնկալներ կարող են սпасել Թուրքիան, որովհետև եվրամիության եվ եվ եւ եվ ՆԱՏՕ-ի երկրները եւս բավականին լուրջ դժգոհություններ ունեն Թուրքիայից։ Ըստ լրատվամիջոցների նախատեսվում է, որ կառավարության առաջիկանիստում Թուրքիան կգտնարկի ԱՄՆ-ի դեմ բաժանմիջոցների հարցը։ Թուրքիայի իշխանությունները Բայդենին կողմից հակառավար ստալու մասին են հայտարարել։ Խոսքի գնում ՆԱՏՕ-ին Թուրքիայի անդամակցությունը դադարեցնելու հարցի, ինչպես եւ Ingerlik ավիաբազայից ԱՄՆ-ին օգտվելու վրա արգել դնելու մասին։ Ինչ կարող է տեղի ունենալ Թուրք-ամերիկեան հարաբերություններում Գիտեք այդ բառը պատջամիջոց շատ ծիծաղելի է հնչում, որովհետև Թուրքիան Իրանից ոչինչ չներկայացնում պատժելու համար Միացյալ Նահանգներին։ Չի ել կարող։ Ես կարծում եմ, ներքին քաղաքականության համար Էրդողանը լավ տղայերpով է հանդես գալիս իր երկրում եւ իրենք իսկապես հավատացել են Իրանից ինչ որ բանը ներկայացնում։ Իրանը որպես տարածաշրջանային ուժ կան, բայց երբ համատում ենք ԱՄՆ-ի հետ ԱՄՆ-ն մի քանի օրում կարող է ցնանցնել Թուրքիային։ Էլչեմ ասում, ռազմական Արումով կարող է ջախջախել ինքը չմասնակցելով։ Ամերիկացիները արա կսկսեն զինել քրդերին։ Թուրքիան չի կարող պատժել ԱՄՆ-ին։ Մենք տեսանք, որ արդեն մի շարք ծրագրերից դուրս են դրել Թուրքիային, մասնավորապես F-35 օթանավերի գնման։ Ինչ վերաբերում են ՆԱՏՕ-ից դուրս գալուն, ես չեմ կարծում, այդ քայլին կգնա այն դիսա մեր կարույց է երկողմ են գործում ինչ մնում է ինջերլի գավիա բազայից ԱՄՆ-ի օգտվելու վրա արքել դնելուն ապա այն իրենից առանձնապես մի բան չի ներկայացնում այն ավելի շատ կարևոր է ԽՍՀՄ տարիներին ԱՄՆ-ն կրետե կզում այսօր ունի մեծ հնարավորություններ ինչպես նաև ԱՄՆ-ն կարող է վրաստանում եւ ինչու ոչ հայաստանում ռազմաբազաներ ունենալ եւ ի տարբերություն ռուսականի դա չլինելու մի մեծ հետած ծրի ալ լինելու է վճարովի այնպես որ Թուրքիան փոխալինողներ միշտ կարող են գտնվել Թուրքիան վտանգավոր խաղ սկսում, ամնեին, մեզ, մեզ կխոսի, է սկսում եւ ինչպես կհաղակadrվի ԱՄՆ-ին ինչքան մեծ մեծ կխոսի այնքան մեր օգուտն է